Պարոն Ավինյանը եկավ տարածքն, այս վիճակը տեսավ ու խոստացավ, ասեց անպայման ես այս հարցը կլուծեմ։ Ամիսներ առաջ Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը շուրջ 40 ընտանիքների հանձնեց նոր բնակարանների բանալիներ ու բնակարանների գնման վկայականներ։ Այս արդյունքը այն մասին է, որ 4 կարգի վթարային շենքերում Երևան քաղաքում որևէ մեկը չպետք է բնակվի, որովհետև ձեր անվտանգությունը մեզ համար առաջնահերթություն է։ 4-րդ կարգի վթարայնության Արցախի 4-րդ նրբանցքի 10-րդ հանրակացարանային և 10+1 շենքերի բնակիչներն արդեն ապրում են անվտանգ ու հարմարավետ պայմաններում։ Ընդհանուր շենքը ինքը արդեն 4-րդ կարգի վթարային էր։ Անձրևների ժամանակ ամբողջ շենքը թրջվում էր։ Այս բնակարանը, որ տվել են, շատ հարմարավետ է։ Շնորհակալ են քաղաքապետարանից, որ մեր խնդիրները լուծեց, մեզ նոր բնակարանով ապահովեց։ Նոր բնակարանները ապահովված են անհրաժեշտ բոլոր պայմաններով։ Իմը 32 քառակուսի էր ընդեղ, ինձ տվել են 60 քառակուսի։ Կոսմետիկ վերանորոգված լրիվ, ջերուցման համակարգերը բոլոր սենյակներում կա, պատրաստի վիճակում տվել են։ Կարևորելով 4-րդ կարգի վթարայնության շենքերում առկավիճակը, պետության աջակցությամբ և կառուցապատողների հետ համագործակցությամբ համայնքը իր վրա է վերցրել խնդրի հիմնավոր լուծման կարևոր հանձնառությունը։ Մանկապարտեզները, որոնք բազմաթիվ տարիներ չեն վերանորոգվել կամ չեն հիմնանորոգվել, հիմա արդեն բոլորը գույքագրվել են։ Որոշ մասերում արդեն իսկ իրականացվել են սեյսմիկ փորձաքննություններ, որոշներում նոր պետք է իրականացվեն, և այս ամբողջը քաղաքապետի տեսլականն է, որ մենք պետք է Երևան քաղաքում չունենանք մանկապարտեզ, որը հիմնանորոգման կամ վերանորոգման կարիք ունի։ Մայրաքաղաքի անբարեկարգ և սեյսմիկ անվտանգության պահանջներին չհամապատասխանող մանկապարտեզները հիմնանորոգվում են, իսկ որոշները վերանորոգվում։ Նաև ունենք հրատապ շինարական աշխատանքների միջոցառումներ։ Այս ծրագիրը միտված է նրան, որ մանկապարտեզներում առաջացած խնդիրները 1-2 օրվա ընթացքում լուծվում են։ Համար 44 և 135 նախակրթական հաստատությունների նախկին շենքերը ամբողջությամբ քանդվել են։ Դրանց փոխարեն կառուցվել ավելի ամուր և նոր չափորոշիչներին համապատասխան հաստատություններ։ Կառուցվում է նոր 6 խմբի համար նախատեսված մանկապարտեզ։ Միաձուլ երկաթ բետոնե կոնստրուկցիաներով բոլոր սեյսմիկ պահանջներին համապատասխան։ Ամբողջ շենքը կատարված է հիմնանորոգում, և արտաքին և ներքին։ Այսօրվա ժամանակակից պահանջներին լրիվ համահունչ։ Ավելի ընդարձակ և հարմարավետ պայմաններ։ Համար 44 մանկապարտեզում հիմնանորոգումը նախատեսում են ավարտել մոտ 1 ամսից։ Շենքը ընդհանուր 4 կողմից ինքը ջերմա մեկուսացված է։ Տանիքում տեղադրված արևային էներգիայով աշխատող համակարգ։ Ունենք 5 մասնաշենք, սա այդ մասնաշենքերից մեկն է։ Խմբասենյակներում լինելու է բոլորը վինիլային հատակներ։ Միջանցներում ինքը մամլոգրանիտ է, սանհանգույցներում խեցեսալերով պատված, ոչ նախագծված է։ Շենքի ներքին և արտաքին հարդարման ավարտից հետո կմեկնարկեն բակի բարեկարգման և մանկական խաղահրապարակի կառուցման աշխատանքները։ Մանկապարտեզների նախագծման գործընթացում հաշվի են առնվել տարահանման ելքերի առկայությունը, նկուղային հարկն էլ անհրաժեշտության դեպքում կծառայի որպես ապաստարան։ Սրանք մեր տարհանման աստիճաններն են, շինարարության ընթացքում առաջություն է եղած սրանք փոխարինել 9 օրով։ Մենք ունենում ենք մանկապարտեզներ, որոնք և գեղեցիկ են տեսքով, և ամուր են, և անվտանգ են։ Համար 135 մանկապարտեզում հիմնանորոգման աշխատանքները ավարտական փուլում են։ Ունի առանձին դալիշներ 2 հատ,
որում նախկինում չկային, խոհանոց, ննջասենյակներ, խաղասենյակներ, ինչը որ մեր Հայաստանի նորմերով նախատեսված է, բոլորը կա։ Նախկինում սվաղը ու ներքը փոխարինվել է ֆիբրոցեմենտե սալերով հարդարման, որը որ հենց այս պայնը իրականացվում է արդեն։ Ավարտական փուլում է գտնվում աշխատանքները, 2-3 ամիս մեր ժամկետով այդքան է նախատեսված։ Նոր մանկապարտեզները հարմարեցված են նաև հենաշարժողական խնդիրներ ունեցող երեխաների համար։ Սակավաշարժ երեխաների համար առանձին նախատեսված մուտքեր, ելքեր, սանանգույցներ։ Այս պահին թվով 17 մանկապարտեզներում շարունակվում են հիմնանորոգման աշխատանքները։ Մեկ մանկապարտեզ արդեն իսկ հանձնվել է շահագործման։ Երևանի թիվ 4 առողջության կենտրոնի նոր կմարաշ մասնաճյուղի հիմնանորոգման աշխատանքները ավարտին են մոտենում։ Տեսնում եք տառը։ Ինքը ժամանակին եղել է բավականին ոչ լավ կարգավիճակում, ամբողջ շենքը վերանորոգվում է, երբ որ մի շենքը վերանորոգված է եւ մարդիկ կարող են ստանալ ավելի լավ պայմաններում, ժամանակից չափորոշիչներին համապատասխան օգնություն, դա արդեն շատ կարեւոր է եւ շատ արդյունավետ է լինում։ Տասնամյակներ շարունակ երբևէ չնորոգված բուժհաստատությունը 2022 թվականի տարեվերջից հարկ-հարկ նորոգվում է, թարմացվում է գույքը, ձեռք են բերվում նոր բուժսարքավորումներ, ամրացվում է շենքի հիմքը։ Եվ մանկական բաժանմունք ունենք, եւ մեծահասակների բաժանմունք ունենք, եւ համապատասխան օգնությունը կստանան յուրաքանչյուրը։ Շինարարության ավարտից հետո կբարեկարգվի նաեւ կենտրոնի հարակի զբակային տարածքը։ 2023 թվականի ծրագրով նախատեսվել եւ հիմնանորոգվում է 4 առողջության կենտրոն, որոնց աշխատանքներն արդեն ավարտին են մոտենում, ինչպես նաեւ հիմնանորոգվել է շտաբ բուժօգնության կայանի կենտրոնական մասնաշենքը։ Եվ 6 կենտրոնների հիմնանորոգումը նախատեսված, բժշկական սարքավորումներ ենք ավելացնում, բժշկական ծառայությունների տեսակներ ենք ավելացնում, որոնք նույնիսկ կարող եմ ասել, որ Հայաստանի Հանրապետությունում առաջին անգամ են ներդրվում։ Ներդրվում են ինչպես ծառայություններ, որոնք պալիատիվ խնամքի կենտրոնն է, եւ ներդրվում են ժամանակակից ախտորոշման մեթոդներ, ինչպես նաեւ բուժման մեթոդներ։ Առողջության կենտրոնների արդիականացման նպատակը մրցակցային լինելն է, որպեսզի Երևանի բնակիչները բարձրակարգ բժշկական օգնություն ստանան։ Ների, շատրվանների, անցուղիների կառուցում, նստարանների տեղադրում ու կանաչապատում, Արաբկիր վարչական շրջանում գտնվող Մերգելյան զբոսայգու վերականգնման ու բարեկարգման աշխատանքները ընթացքի մեջ են։ Աշխատանքները ամբողջապես իրականացվում են, մի քանի ամիս հետո երևանցիներ արդեն կունենան ժամանակակից նոր բարեկարգված զբոսայգի։ Այգում իրականացվում են հիմնականում բարեկարգման աշխատանքներ, կառուցվում է նաև մեծ սանհանգույց իր կոնստրուկտիվ էլեմենտներով, կառուցվում է ստորգետնյա 2 հատ պոմպակայան, երկաթ բետոնից նաև տեղադրված է ամֆիթատրոն, նստարաններ ալինելու, լույսեր ալինելու Երևանի քաղաքացիների համար։ Տարածքից ապամոնտաժվել են կրպակները, սրճարաններն ու չգործող կարուսելները։ Ապօրինի կառույցների փոխարեն կլինեն հարմարավետ զրուցատաղավարներ, խաղահրապարակ եւ մարզահրապարակ։ Շատ ուրախ ենք, շատ։ Սպասում ենք, երբ կբացվի, որպեսզի մենք կարողանանք քայլել։ Շատ լավ է որ վերանորոգման, բարեկարգման, որտեղ իրականում այստեղ ոչ մի հարմար այգի չկա, որ երեխայի հետ կարողանան զբոսնել։ Առաջ չէինք օգտվում, որովհետեւ լավ վիճակում չէր այգին։ Հիմա սպասում ենք, որ վիճակը կլավանա, կօգտվենք։ Շատ ուրախ ենք, անհամբեր սպասում ենք, թե երբ կվերջացնեն, որ մենք վայելենք։ Պետք է վերականգնվեն այն այգիները, որոնք որ կորցրել իրենց տեսքը, հետո նոր մտածենք նոր այգիների մասին։ Մենք դեռ ունենք այգիներ, որ պետք է վերանորոգվի։ Դրանցից մեկն է Մերգելյանի այգինը։ Այգու կանաչ գոտին կընդլայնվի, կտնկվեն շուրջ 70 արժեքավոր ու երիտասարդ ծառեր։ Էրեբունի վարչական շրջանի խաղաղդոնի 1 հասցեում նոր մարզադպրոց կկառուցվի։ Կենտրոնի նախագիծը արդեն իսկ պատրաստ է, շինարարական աշխատանքները նախատեսվում է իրականացնել 2025-ից 2026 թվականների ընթացքում։
ընթացքի մեջ աջապնյակի եւ նոր վարչական շրջանում նույն այս նախագծով տիպային մարզադպրոցի կառուցումները հիմա հաջորդիվ արդեն Էրեբունի եւ մյուս վարչական շրջանները։ Մարզադպրոցը կառուցվելու է Երևան քաղաքի 2025 թվականի բյուջեով։ Նախատեսում ենք տիպային համալիր մարզադպրոց կառուցել, տվյալ հատվածում ուղղակի նախագիծը պետք է տեղակապում կատարվի։ Ուսումնասիրեցինք տեղանքը մանկապարտեզի հարակից տարածքում, որպեսզի պատկերացում կազմենք, թե որտեղ եւ ինչ տեսք ունենա մեր ապագա մարզադպրոցը։ Մենապայքարային եւ խաղային մարզաձևերի համալիր կենտրոնը նախատեսված է լինելու շուրջ 800 մարզիկի համար։ Երևանի վարչական շրջանը տարնշանակ մարզադպրոց ունի, շատ անհրաժեշտ է, որովհետեւ մեր երեխաները գնում են այլ մարզադպրոցներ սպորտով զբաղվելու։ Մարզադպրոցը կառուցվելու է ժամանակակից չափորոշիչներին համապատասխան, կունենա հարմարավետ դահլիճներ մարզումների համար նախատեսված բարձրորակ գույք։ Սպորտը Երևանում բավականին ակտիվացել է եւ սպորտի եւ սպորտսմենի հիմնական վայրը, որտեղ որ նա պետք է անցկացնի իր ժամանակի մեծամասնությունը գերակշիռ մասը, դա սպորտդպրոցն է։ Համալիր մարզադպրոցում կլինեն մենապայքարային խաղային ձևեր, բրոնզկամարտ, թմշամարտ, որը որ հնարավորություն կտա այս թաղամասի բնակիչներին կենտրոն կամ այլ վարչական շրջաններ երեխաներին մարզումների չտանել։ Երևան քաղաքի զարգացման տեսլականում կարևոր տեղ են զբաղեցնում սպորտի բնագավառում իրականացվող ծրագրերը։ Քաղաքացիներին խոստացել ենք, որ կառուցելու ենք դպրոցներ, մանկապարտեզներ, սպորտդպրոցներ։ Զարգացնելով սպորտը մենք պետք է ունենանք նաև ենթակառուցվածքներ եւ դրան էլ միտվում է։ Մայրաքաղաքում ներկա պահին 1 մարզադպրոց հիմնանորոգվում է, 2-ը կառուցվում։ Ես Անուշաբան Քոչարյան եմ, 1983 թվականից վարում եմ տրելեբուս, էլեկտրատրանսպորտում եմ աշխատում։ Մեր հասարակության անդամների հետ բոլորը պետք է համակերպես, համես պետք է լինես, որ համակերպես։ Երբեք չեմ մտածել աշխատանքը փոխելու մասին։ Երկար տարիներ վարում ես, ուղևորներին ճանաչում ես, հա ուզում ես իրենց հետ շփվես, իրենց հետ քարորյան անցկացնես։ Գրաֆիկային ժամեր ունենք, շուտ եմ գալիս ես, 6-ին ստեղ եմ մնում։ Գրաֆիկը տեսնում ես ինչ ժամ ես, դուրս ես գալի, մտնում ես ուղեգիր, գնում ես Բուշկետ, բժշկի մոտ, տես ստուգման ես ասում, ամեն օր, դրան շաբաթ կիրակի չկա։ Էլեկտրատրանսպորտը աշխարհում ամենալավ տրանսպորտն է, չի աղտոտում մոտը։ Հետո ձայն չկա։ Բարձր կարգի մարդիկ էլ են ստում, գիտնականներ էլ են ստում, ֆիզիկներ էլ, բոլոր ինչ մակարդակի մարդ ասես նա ստում ատրել ես։ Կոպիտ ասաց ունևոր չունևոր չկա, ես սա ծառայում է հասարակությանը։ Աշխատանքը կթողնեմ այն ժամանակ, երբ որ կհոգնեմ։ Բայց չեմ օգնելու, կյանքը ոնց թույլ տա, որ մարդ օգնի։ Շարունակելի կանաչ ճանապարհ ունեն այս թաղախոմը։ Շատ ջերմ են ընթանում ու դա շատ զգացվեց։ Այսօր էս բենդի վերածնունդն ենք մենք լսում եւ ես շատ ուրախ եմ։ Մենք խոսում ենք իսկական արվեստի մասին։ 20 տարի հետո վերածնվեց Հայաստանում Արցախ ջազ բենդը եւ շատ շնորհակալություն քաղաքապետանին, որ աջակցեց։ Առանց այդ աջակցության գիտեք
բավականին մեծ ծախսերա եւ Արցախ բենդը այսօր չէր կարողանա այդ ամեն ինչը անել առանց այդ օգնության։ Շատ կարևորում եմ իրականում աջակցությունը այս մեր նվագախմբի նորաստեղծ, որտեղ մենք ելի նորից զրոյից սկսել ենք, ինչպես ես 2004 թվականին։ Անմիջապես ընկեցի 20 տարի հետ, ինչպես որ զրոյից սկսում էի, առաջի համերգը հիշեցի ընթացքում եւ ինքս իմ մեջ ողջորվեցի, հուզվեցի, բայց այդ էմոցիաները ես չեմ կարող բացատրեմ, ուղղակի ես նոր շունչ ստացա։ Դրական լավ լուսավոր զգացողություններ ունեմ։ Շատ լավ կլինի, կշարնակվի մեր երազանքը, որը եղել է։ Քաղաքի հենց սրտում գտնվող Պուշկին 62 հասցեում գտնվող բացարձակ շենքն է։ Լավագույն լոկացիաներից մեկն է նման ստեղծագործություն իրականացնելու համար։ Ընտրված է Երևան Քոչարի ընդվզում աշխատանքը, որը ստեղծվել է 1930 թվականին։ Իտալացի նկարիչ Ֆաբիո Մարիան է իրականացնում վերարտադրումը նկարի։ Մեր այս նախագիծը նվիրել ենք Երևան Քոչարի 125-ամյակին։ Conosciuto Cocciardo quando facevo le superiori. Քոչարն ավանգարդ արտիստներից է, ում աշխատանքներին ծանոթ եմ վաղուց, բայց նրան իրապես ճանաչեցի այստեղ Երևանում։ Քաղաքն ունի հետաքրքիր ոճ ու ճարտարապետություն, որն ինձ գրավել եւ ստեղծագործելու ազատություն է տվել։ Տուֆի հետ աշխատելը հեշտ է, այն թույլ է տալիս քարին փոխանցել արվեստի այն գլուխգործոցի բոլոր դետալները։ Սթրիթ արտը արվեստի հանրային ոճ է, տարածված է ամբողջ աշխարհում եւ այսօր կապում է նաեւ Իտալիայի եւ Հայաստանի մշակույթները։ Նախագիծը կյանքի է կոչվել Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ, գնահատելի է նաև Հայաստանում Իտալիայի դեսպանության աջակցությունը այս նախագծի կապակցությամբ։ Երևան քաղաքը ունի բոլոր հնարավորությունները դառնալ միջազգային մուրալ արվեստի կենտրոններից մեկը։ Նրանց ներկայացումների տոմսերը վաճառվում են ամիսներ անգամ տարիներ առաջ, նրանք ընդունում են միայն բացառիկ հրավերներ։ Մայիսի 10-ին և 11-ին աշխարի ամենահայտնի Անգլիայի ազգային բալետը Երևանում կլինի Աքրամ Խանի 21-րդ դարի պարարվեստի գլուխգործոց համարվող Ժիզել ներկայացմամբ։ Երևանի քաղաքապետի հրավերով Երևան կժամանի աշխարի մասշտաբով լավագույն բալետային թատրոններից մեկը, Անգլիայի ազգային բալետը, վերջին այս երկու ամիսների ընթացքում օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնի հետ համատեղ Երևանի քաղաքապետանը, կարելի ասել օր ու գիշեր, տարբեր գեղարվեստական և տեխնիկական աշխատանքներ իրականացնում, որպեսզի կարողանանք պատշաճ մակարդակով ընդունել մեր անգլիացի հյուրերին։ Տարվամշակութային ամենասպասված իրադարձությանը օպերային թատրոնը պատրաստվում է շինարարական աշխատանքներով կուլիսներում, հանդերձարաններում, միջանցքներում։ Քաղաքապետարանի օժանդակությամբ մենք իհարկե այս նախապատրաստական աշխատանքներն անում ենք և ի վերջո սակամանա թատրոնի։ Թատրոնը նույնպես կարիերա է անում։ Ինչու, որովհետև օպերային թատրոնի պատմության մեջ է գրվում, ինչպիսի կոլեկտիվներ են հյուրախաղերով ելույթ ունեցել այստեղ, և սա թատրոնի համար նույնպես իրադարձություն է։ Հյուրընկալել Անգլիայի ազգային բալետին նշանակում է սահմանել նոր միջազգային նշաձող մայրաքաղաքի համար։ Պահանջները քիչ չեն, անգամ բեմական հագուստի լվացման համար առանձին տարածք է հատկացվել։ Հատուկ բալետային օրերի համար օպերային բեմը ամբողջությամբ կերպարանափոխվի։ Ամբողջ բեմի հագուստը պրոֆեսիոնալ գալու է Ավստրիայից, արդեն պատվերը ուղարկել ենք և Մարինյան թատրոնը, Մետրոպոլիտեն օպերան, Կովենգարդենը օգտվում են այդ ընկերությունից։
Օթային եւ ցամաքային ճանապարով Երևան է գալիս հսկայածավալ տեխնիկական միջոցներ, դեկորացիաներ, լուսային սարքավորումներ, ձայնային սարքավորումներ, բեմը փոխվելու է եւ վերապատրաստվելու է, որպիսի այդ մակարդակով եւ այդ չափորոշիչներին համապատասխան լինի։ Արվեստ առանց սահմանների ու յուրօրինակ փիլիսոփայությամբ Ակրամ Խանի Ժիզելը հնարավոր չէ չզգալ ու չվերապրել։ Մարմնի նրա լեզուն իրական է անիրական աստիճանի։ Սպեկտակլը в своё время потряс очень многих, и это новый взгляд из 21 века на романтический балет, который был поставлен почти 200 лет тому назад, но при этом он как бы Акрам Хану удалось вскрыть. Он сделал его актуальным до сих пор, живым. Это выразительное движение, которое может выражать эмоции, чувства, ощущения. Это все как бы бьет наотмашь на самом деле. Он не яркий совсем, но свет удивительный поставлен. Для Еревана это удивительная возможность соприкоснуться как бы вот именно с современным взглядом на историю, которая вечная. Вечная любовь, она прощающая всегда. И у Акрамхана ему удалось все равно сохранить вот эту фабулу, очень важную. Նախագիծը Երևանի քաղաքապետարանն իրականացնում է մշակութային ծրագրերի շարքում։ Մայրաքաղաքի համար սա միջազգային առաջին մեգանախագիծն է։ Սա մի պատմություն է, կարծես շատ պարզ մարդկային զգացմունքների մասին, թվացել ամեն ինչ շատ պարզ է, բայց այդքան հանճարեղ վերաբեմադրված, եվ այդքան գեղեցիկ մարմնի շարժումներով մենք կարողանում ենք տեսնել մի պատմություն, որի մեջ մենք բոլորս ենք մեզ գալու և տեսնելու։ Անգլիայի ազգային բալետի հյուրախաղերը Հայաստանում, Երևանում, դա մի շղթա է, որովհետև շարունակությունը լինելու է բալետային փառատոն, Երևանյան բալետային փառատոնը, որը սկսվեց անցյալ տարի, ինչպես գիտեք, Թումանյանի այգում, բացօթյա եւ այս տարի մենք հրավիրել ենք արդեն Էֆմանի բալետը, որը երևանցիները շատ են սիրում։ Մայրաքաղաքը դառնում է մշակութային կենտրոն տարածաշրջանը։ Երևանը կլինի 11-րդ մայրաքաղաքն աշխարհում, որ հյուրախաղերով կընդունի Անգլիայի ազգային բալետին։ Ժարվիր ավելորդ աղբից։ Վերամշակենք միասին։